Պարոն Սաֆարյան, երկու հարց ունեմ։ Նախ հաշվարկ կա այս ամենը ինչ է նստելու բյուջեի վրա, որտեղ բավականին լուրջ ուրճացման մասին է խոսքը գնում։ Այսինքն կցորդներ ունենալու են իրենց տեղակալները, օգնականները, գումարած դրան, որ ընտանիքներով պետք է տեղափոխվեն տվյալ երկիր և այդ պահպանման ամբողջ վարձերը պետության բյուջեի վրա է։ Մեկ։ Երկրորդ, եթե որոշենք, որ բոլոր տեղերում պետք է դա լինի, արդյոք մենք ունենք այն պատկերը, թե մեր դեսպանատները ունեն այդ հնարավորությունը զուտ շենքային առումով, տեղի տեղավորման առումով։ Այս ամեն ինչի պատկերը կա, թե չէ։ Շնորհակալություն հարցի համար, այս առաջարկը արվել է պաշտպանության նախարարության կողմից ռազմական կցորդների մասով, և իրենք պաշտպանության նախարարությունը կարծում եմ նախատեսում է այդպիսի ավելացումներ այն դեպքերում, երբ որ դա նպատակահարմար է, բայց այս հարցը ավելի ճիշտ կլներ ուղղել պաշտպանության նախարարությանը, քանի որ առաջարկ, այսինքն բյուջեի մասով։ Ինչ վերաբերվում է դեսպանատներում կան արդյոք այդպիսի շենքային պայմաններ, որոնք ապահովեն հավելյալ ռազմական կցորդներին կից, ասենք օգնականների, տեղակալների աշխատանքը, ապա որոշ դեսպանություններում կան այդպիսի շենքային պայմաններ, և կարծում եմ հենց այդ երկրների մասին է խոսքը, երբ որ մենք նշում ենք ավելացման հնարավորությունը, իսկ եթե չկա, դա ծրագրային արդեն աշխատանք է այն երկրներում, որտեղ նպատակ ունենանք ավելացնել, այդ արդեն պաշտպանության նախարարությունը կներկայացնի վարչապետին, որտեվ հաստիքների ավելացումը կատարվելու է վարչապետի որոշմամբ, այդ համապատասխան որոշումների դեպքում կապահովեն նաև համապատասխան շենքային պայմաններ, ավել երկարաժամկետ գործ է։ Ճիշտ ասած, ես բավարարված չեմ այդ պատասխանից, որտեղ նախ օրենքը, երբ որ մենք բերում ենք ազգային ժողով, դրան անպայման պետք է կցվի տեղեկանք նաև ֆինանսական այդ ծախսերի հետ կապված։ Ի վերջո դա առաջացնում է նոր ավելյալ բեռ բյուջեի վրա, թե չի առաջացնում։ Սա ամենատրիվիալ պահանջն է ցանկացած օրենքի։ Հիմա դա ինչ կապ ունի պաշտպանության նախարարությունը, դա պետք է պատասխանի, ով պետք է պատասխանի, օրենքը բերվել է ազգային ժողով, ազգային ժողովի պատգամավորները դա ստանալու իրավունք ունեն, պարտավորությունը դա դրված է կառավարության վրա։ Ինչու դա չի ապահովվել, ես դա չեմ հասկանում, այսինքն թերի ըստ էության օրենքի նախագիծը բերվել ազգային ժողով։ Մեկ, երկրորդը, դուք ասում եք, որ ըստ շենքային պայմանների, բնական է շենքային պայմանների, բայց մենք, երբ որ նայում ենք նպատակահարմարություն այս փոփոխության, մենք շենքային պայմաններով չենք նայում։ Նայում ենք այն երկրների հետ կապված հարաբերություններով, որտեղ անհրաժեշտություն կա տվյալ կցորդի առկայությունը։ Հիմա եթե տվյալ կցորդի առկայությունը X երկրում անհրաժեշտ է, բայց մենք այդ երկրում շենքային պայման չունենք, այս նախագիծը ինչ ենք բերել։ Այս նախագիծը պատրաստ չի։ Այս է խնդիրը։ Խոսքը իրականում լիազորող նորմի մասին է, ոչ թե որոշումների, այսինքն դրա հնարավորության, իսկ կոնկրետ որոշումների դեպքում արդեն կարծում եմ կլինի նաև տեղեկանք բյուջեի մասին, առաջնայնությունների մասին, որի վերաբերյալ կարելի է եզրակացություն անել։ Այստեղ ընդամենը խոսքը գնում է համապատասխան լիազորող նորմը օրենքում ամրագրելու հետ կապված։